Ողջույներս, սիրելի ընկերներ։ Երկար դադարից հետո կրկին ես ուղիղ եթերում եմ։ Ինչպես տեղեկացված եք, նախապես տեղեկացրել էի իմ ուղիղ եթերի մասին։ Հիմա խնդրում եմ արձագանքեք, որպեսզի հասկանամ, ձայնս լսելի է, այնուհետև անցնենք բուն թեմաներին։ Եթե ձայնս լսելի է, որևէ ձև արձագանքեք, որպեսզի հասկանամ, լսում եք ինձ, այնուհետև անցնենք բուն թեմաներին։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ մինչ բուն թեման անցնելը, ես առաջարկում եմ, նաև խնդրում եմ, որպիսի ուղիղ եթերը կիսվեք ձեր էջերում և մասնավորապես բազմապրոֆիլ խմբերում, ինչպես նաև առաջարկում եմ յուրաքանչյուր օգտատեր իր Facebook-յան էջով անմիջապես կիսվի Messenger-ով առնվազն 20 հոգու համար ուղարկի լայվը, որպիսի անգամ այն մարդիկ, ովքեր կաշկանդված կլինեն լայվը կիսվել իրենց էջերում, հնարավորություն ընձեռնեն մյուսներին, որպիսի կարողանան տեսնել այս ուղիղ եթերը և մասնավորապես Սիսիանում, Սիսիանի գյուղերում բնակվող մեր հայրենակիցներին, հա։ Եվ այսպես երկար սպասված այս ուղիղ եթերը, բնականաբար ես կասեի արտահերթ է, քանի որ ես դեռ փորձում էի սպասել իրավիճակների, այսպես ակտիվ բուռն զարգացումների ֆոնին, և քանի որ որոշակի շրջանակներ փորձում են այլ կերպ ձևակերպել մտքերը, մասնավորապես քաղաքական մեր գործունեության վերաբերյալ, հարկ եմ համարել այս ուղիղ եթերը արտահերթ տրամադրել բոլորիդ, որպիսի բոլորիդ համար պարզ լինի, թե ինչ է կատարվում և ինչու է այդպես։ Ես նախապես հիշում եք, իմ ուղիղ եթերների և գրառումների միջոցով տեղեկացրել եմ, որ Սիսիան համայնքի ժամանակավոր պաշտոնակատարի և առհասարակ նրա հովանավորյալի բարեկամ, հա, կողմից նրանց որևէ ձև այլևս չենք վստահում, քանի որ կան բավարար հիմքեր դրա համար, ուստի հարկ ենք համարել այլևս որևէ գործունեություն չծավալել իրենց հետ, և այսօր խոսելու եմ այդ մասին, որպիսի բոլորը հասկանան, թե ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Նախ ակտիվ շրջանառության մեջ ընդրել մի թես, որ իբրև մենք դուրս ենք եկել իշխանության դեմ, ինչը անհիմն է, որովհետև եթե մարդ գտնվում է մի տեղում, որտեղ այդ տեղը համապատասխանում է իր գաղափարներին, կիսում է իր գաղափարները, սակայն որոշակի շրջանակներ գործում են այդ գաղափարների տրամաբանությունից դուրս, դա չի նշանակում, որ քողարկվելով քաղաքական ուժի անվան տակ կարող են իսկական գաղափարակից մարդկանց մրոտել, նրանց փորձ անել դուրս, այսպես նետել կոպիտ ասած այդ քաղաքական գործընթացից, ինչը բնականաբար անթույլատրելի է և դատապարտելի է։ Հիմա բազմից եմ ասել անհամաձայնությունների ու տարաձայնությունների մասին, ինչը գաղափարապես է, անձնական ոչ մի խնդիր չկա, ամբողջովին քաղաքական է, և հիմա փորձում եմ այսպես պատմական մի հետայաց նետել դեռ 2019 թվականի Գորայք համայնքում 2019-ի հունիսի 9-ին
նշանակված Գորայք համայնքի ավականու եւ համայնքի ղեկավարի ընտրություններին եւ այնուհետեւ դուք ինքներդ գնահատական կտակ թե ինչ է կատարվում, որին հաջորդել է բազմաթիվ այլ իրավիճակներ արդեն Սիսիանում եւ դա է հիմնական պատճառը, որ մենք ունենք մեր խորին անհամաձայնությունը այս իրավիճակի հետ։ Եվ այսպես, ինչ է տեղի ունեցել 2019 թվականի հունիսի 9-ին։ Սա բազմա, այսպես, շերտ, լայն, չգիտեմ, շատ փաստերից մեկն է, եւ ամենաթույլ փաստն է հաջորդիվ լայվերում բնականաբար անդրադառնալու է մյուս փաստերին, ոչ այսօր, իսկ այսօր անդրադառնալու է միայն այս փաստին։ 2019 թվականի հունիսի 9-ին նշանակված ընտրություններում Գորայք համայնքում եղել են երկու թեկնածու։ Եղել է Արտյոմ Գրիգորյանը եւ եղել է Աշոտ Աղաջանյանը։ Այդ ժամանակ ես, Սևակ Մուսացյան եւ մեր մյուս հեղափոխական ընկերները պաշտպանել ենք Աշոտ Աղաջանյանին, քանի որ շատ լավ տեղեկացված ենք եղել Արտյոմ Գրիգորյանը ներկայացրել է Գորայք համայնքի հանրապետական կուսակցության խորհուրդը եւ հետո տեղեկանում ենք, որ այժմյան Սիսիանի պատգամավորը Աշոտ ներողություն Արտյոմ Գրիգորյանին ներկայացնելով որպես այն ժամանակ իմ քայլը Դաշինքի պատգամավոր, ներողություն թեկնածու, համայնքի թեկնածու, պաշտպանում է իր թեկնածությունը։ Այնուհետև մենք տեղեկանում ենք, որ այդ նույն թեկնածությունը պաշտպանում է նաև այժմյան Հայաստան Դաշինքի պատգամավոր Սիսիանի նախկին քաղաքապետը։ Եվ ձեզ բոլորիդ հայտնի Աշոտ Մինասյանը։ Մենք էստեղ մեր մեջ քննարկելով հարց է առաջանում, ինչու է այդպես։ Ինչու են բոլորը, այսինքն թե այսպես չագերտավոր արդեն իշխանություն ներկայացնողը եւ ընդդիմությունը, հակահեղափոխականները ներկայացնում նույն թեկնածուն։ Մի խոսքով, այդ ընտրությունների ժամանակ հաղթում է Աշոտ Աղաջանյանը, ում թեկնածությունը մենք պաշտպանել ենք։ Դրանից հետո տեղի է ունենում ձեզ հայտնի իրադարձությունները պատերազմից հետո։ Աշոտ Աղաջանյանը միակ համայնքի ղեկավարն է եղել Սյունիքի մարզում, ով չի միացել Հայաստան ներողություն, այդ ժամանակ Սյունիքի համայնքապետերի կողմից այսպես ստորագրած հայտարարությունը վարչապետի հրաժարականի պահանջով։ Այո, նա եղել է միակ համայնքի ղեկավարը ամբողջ Սյունիքում, ում թեկնածությունը մենք պաշտպանել էինք եւ հաղթել էր։ Իսկ Արտյոմ Գրիգորյանը ոչ միայն չի եղել իշխանության կողքին, այլ նաև 2021 թվականի ազգային ժողովի ընտրություններին եղել է Գորայք համայնքի Հայաստան Դաշինքի նախընտրական շտաբի համակարգողը ըստ իմ ունեցած տեղեկությունների։ Եվ դրանից հետո հարց է առաջանում, ինչու այդպես։ Հարցերը բազմաթիվ են։ Ինչու կարելի է պաշտպանել մի թեկնածուի, ով Հայաստան Դաշինքի նախընտրական շտաբը կարող էր ղեկավարել եւ այդ մարդը եղներ հանրապետական կուսակցության խորհրդի անդամ։ Եվ այստեղ բնականաբար ունենք պատասխան, որովհետև տրամաբանությունը մեկն է, այդ մարդիկ գործում են ընդհանուր մեկ դաշտում։ Եթե գործում են ընդհանուր մեկ դաշտում, նշանակում է ունենք գաղափարների հակասություն։ Հիմա ես ուզում եմ, ինձ պետք չէ պատասխանել, ես ուզում եմ հարցնել իմ ավակ ընկերներին, քաղաքական ընկերներին, ովքեր 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին ինձ հետ միասին, ես իրենց հետ միասին պայքարել ենք հանուն
արժանապատիվ ուժեղ Հայաստանի համար, բայց իրադարձությունները զարգանում են եւ զարգացել են բոլորովին այլ ուղղությամբ։ Արդյոք տեղյակ եք եղել, որ ձեր կողմից պատգամավորը, ձեր վստահելի պատգամավորը եւ Սիսիանի նախկին համայնքի ղեկավարը, ով այժմ Հայաստան Դաշինքի պատգամավոր է, ունեցել են մեկ ընդհանուր թեկնածու։ Ունեցել են մեկ ընդհանուր թեկնածու եւ այդ թեկնածուն պարտվել է, որից հետո եղել է Հայաստան Դաշինքի շտաբի համակարգողը։ Հիմա այս մարդիկ եկել են մեզ մեղադրում են իշխանության դեմ դուրս գալու մեջ, ինչը բնականաբար մոլորություն է մեր հասարակության նկատմամբ, եւ ուզում եմ հիշեցնել այդ մարդկանց, երբ նոյեմբերի 9-ին տեղի էր ունենում հայտնի իրադարձությունները, նրանք ոչ մի տեղ տեսանելի չէին։ Իսկ Արսենին եւ Սևակին մեղադրելու այն հանգամանքի մեղադրում են այն հանգամանքում, որ մենք իբրև չենք ներկայացնում իշխանություն, ուզում եմ ասել, որ դուք չարաչար սխալվում եք։ Պարզապես այսպես է թելադրում իրավիճակը։ Մենք գտել ենք հնարավորություն Սիսիանում իշխանությունը ժողովրդավար ճանապարհով, ժողովրդավար ընտրություններով, արդար ընտրություններով վերադարձնենք ժողովրդին, եւ դա իրականացնելու ենք պատվով եւ հարգանքով։ Մենք ոչ մեկի անձով պայմանավորված որևէ գործողություն չենք իրականացնելու։ Մեր ընդհանուր գաղափարները քաղաքական են, եւ այո, մենք կիսում ենք իշխանության գաղափարները։ Մենք անձամբ վստահում ենք բացառապես Նիկոլ Փաշինյանին։ Երբ Սիսիանում տեղի էին ունենում միաջակցություն վարչապետի հավաքներ եւ ակցիաներ այդ խառը օրերին, այդ ժամանակ ձեզանից ոչ մեկ չկար, բոլորդ լուր էիք, ոչ մեկը տեղից դուրս չեկավ։ Երբ ճանապարհներ էինք փակում, որպեսզի հակահեղափոխականները չմտնեին Սյունիք, պառակտեին Սյունիքը, ապակայունացնեին Սյունիքը, ոչ մեկը չկայիք։ Եվ այդ նույն Արսենն ու Սևակն էին, որ առաջին շարքերում պայքարում էին հակահեղափոխականների դեմ, ինչպես որ պայքարել են մինչև հեղափոխությունը։ Եվ չհամարձակվեք մարդկանց, ովքեր գաղափարապես ունեն սկզբունքներ հանուն արժանապատիվ Հայաստանի, հանուն մեր ժողովրդի բարեկեցիկ ապագայի, ցեղ նետել նրանց ուղղությամբ եւ փորձել մոլորեցնել հանրությանը, թե իբրև նրանք չեն կիսում իշխանության կարծիքը, իշխանության գաղափարները։ Այո, մենք կիսում ենք իշխանության կարծիքն ու գաղափարները։ Հիմա լուրեր են շրջանառում, թե իբրև եթե ԿՊ չեն ներկայացնում, ապա իշխանություն չեն։ Այսինքն իշխանության կարծիք չեն ներկայացնում։ Սիրելի ժողովուրդ, մեր խնդիրը հետևյալն է։ Մենք ցանկանում ենք, որպեսզի այն մարդիկ, ովքեր ներկայացնում են իբրև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, սակայն նրանք ունեն մեր կողմից անվստահություն, բացառիկ անվստահություն, այդ մարդկանց պահել մրցակցային պայքարում, պատասխանատվությունը պահել նրանց դաշտում, եւ ժողովրդի գնահատականով որոշիչ արդյունք արձանագրել, թե ով ով է եւ ով ինչ է իրենից ներկայացնում։ Այո, մենք ունենք այլընտրանքային հնարավորություններ, որոնք որ աջակցում են իշխանությանը, այսինքն քաղաքական կուսակցություններ, որոնք որ աջակցում են իշխանությանը, կիսում են իշխանության
հիմնական քաղաքական գործունեությունը թե արտաքին թե ներքին, եւ մենք կարողանում ենք իշխանական, այսինքն իշխանությանը հարող ուժերով մասնակցել ընտրությանը եւ այդ ընտրությունում արձանագրել ցանկալի արդյունք։ Խոսակցություններ են շրջանառում, թե իբրև Արման Բաբաջանյանը, Լևոն Շիրինյանը, Արամ Սարգսյանը եւ այլն մարդիկ, ովքեր թե պատերազմի ժամանակ, թե պատերազմից հետո օրնի բուն աջակցել են Հայաստանի իշխանություններին, փորձ են անում այդ մարդկանց սևացնել, իբրև իշխանությանը դեմ դուրս եկած ուժեր, եթե ԿՊՉ-ն, ապա իշխանություն չեն։ Ուզում եմ շեշտը դնել այն մարդկանց վրա, ովքեր տեղեկացված չեն։ Եթե չեք մոռացել, նույն Արման Բաբաջանյանը 2007 թվականի աշնանից 2008 թվականից եղել է ակտիվ գործընթացների մեջ, եղել է քաղ բանտարկյալ, անգամ ունեցել է տեսողությունը կորցնելու վտանգ, բանտում, դրանից հետո ակտիվ պայքարել է նաև հեղափոխության ընթացքում, որ դուք այդ ժամանակ ձեր կաբինետներում ու տներում ձեր էիք առնում մեզ, որ չէիք հավատում, թե արդյոք հեղափոխություն լինելու է։ Այդ մարդիկ եղել են հեղափոխության ընթացքում ժողովրդի կողքին, դժվարին ժամանակ եղել են ժողովրդի կողքին, եւ հիմա էլ ակտիվ սատարում են իշխանություններին եւ կանգնած են իշխանությունների կողքին։ Սա արդարության քաղաքական ճակատամարտ է։ Այդ ճակատամարտում մենք պարտվելու իրավունք չունենք։ Մենք չենք կարող կոմպրոմիս ունենալ այն ուժերի հետ, ովքեր միմյանց փող լրացնելով, միմյանց հետ համաձայնեցված տապալում են հեղափոխությունը եւ այն ներկայացնում են իբրև իշխանական թիմի անդամների գործողություններ։ Դա մեզ համար անընդունելի է եւ մենք համաձայն չենք այս իրավիճակին, ուստի դա է պատճառը, որ մենք գործելու ենք իշխանություն աջակցող այլ քաղաքական ուժով։ Դա է օրենքը։ Մենք այլ հնարավորություն չունենք ընտրություններին մասնակցելու։ Բազմիցս բարձրաձայնել ենք Սիսիանում տիրող իրավիճակի մասին։ Բազմիցս ներկայացրել ենք, թե ինչ է կատարվում Սիսիանում փաստերով։ Ուստի ունենք իրավիճակ, որ կարողացել ենք հասնել այնտեղ, որ այդ նույն ուժերին կարող ենք պահել մրցակցային պատասխանատվության դաշտում եւ ճակատ առ ճակատ քաղաքական պայքար մղել հանուն Սիսիանցու բարեկեցիկ ու արժանապատիվ ապագայի։ Մենք ոչ մի կերպ չենք հանձնվելու եւ չենք լռելու, եւ ոչ մեկ չհամարձակվի մեզ ներկայացնել իբրև իշխանությանը դուրս ելած մարդիկ, շատ լավ հասկանալով, որ ամենադժվարին պահերին ես եւ Սևակ Մուսացյանը եղել ենք իշխանության թիկունքում եւ առաջնագծում։ Ուզում եմ նաև խոսել այն մասին, թե ինչ լուրեր են շրջանառվում Սիսիանում նշված մարդկանց գործունեության հետ կապված։ Սիսիանում ամեն քայլափոխի մարդկանց մոտ հուսահատություն ու հուսալքություն է։ Մարդկանց մոտ խորը հիասթափություն է, թե ինչ ուզում անում են, ում աշխատանքից ուզում հանում, ում ուզում դնում են, ոնց ուզում, ում հետ ոնց ուզում վարվում են։ Սա մեր արած հեղափոխության արդյունքը լինել չի կարող։ Սա մեզ համար անընդունելի է։ Եվ մենք, այո, քաղաքական ճակատամարտ ենք տալու յուրաքանչյուր քաղաքացուն դուրս բերել այդ վախի թմբիրից։ Այո, կա վախ, որովհետև բազմաթիվ քաղաքացիների եղել են զգուշացումներ, եղել է խոսակցություններ,
Անկամ այնքան մանրախնդիր հարցերի վերաբերյալ է եղել խոսակցություններ, թե ինչու եք հավանում այս մեկնաբանությունը կամ այս գրառումը։ Սա մեր իրականացրած ժողովրդավարությունը չէ, սա մեր իրականացրած հեղափոխությունը չէ։ Սա նախկին բարքերով իրականացվող անընդունելի գործընթաց է, որին որ մենք համաձայնել չենք կարող։ Մենք չենք կարող համաձայնվել այս իրավիճակին։ Հիմա այսօր լուր եմ կարդում, Սիսիանի համայնքապետարանը շնորհակալություն է հայտնում Հերմինե Նաղդալյանի ամուսնու Դավիթ Բեկլարյանի կողմից իրականացված բարի գործի մասին, որ Ախլացյան գյուղում տեղի ունել իրականացրել է փոսալություններ, շնորհակալ ենք Բեկլարյան Դավիթին եւ այլը եւ այլը։ Լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում։ Այնքան խորն է ձեր այսպես միասնական գործունեությունը, այնքան ակնառու տեսանելի է, որ յուրաքանչյուր քաղաքացու համար էլ պարզ է, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Այո, փաստերը շատ-շատ են, շատ-շատ են, որոնց մասին խոսելու ենք պարբերաբար, խոսելու ենք հերթականությամբ։ Այսօր խոսեցի միայն գորայքի վերաբերյալ, գորայքում տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ, որոնց ընթացքում դուք հակահեղափոխական եւ իշխանության ներսում իշխանության անվան տակ գտնվող մարդիկ պաշտպանել եք միասնական մեկ թեկնածուի, որին մենք հաղթել ենք, եւ մեր հաղթած թեկնածուն արդարացրել է իրեն եւ կանգնել է իշխանության կողքին, եւ միակն է եղել, ով չի պաշտպանել վարչապետի հրաժարականի հայտարարությունը եւ չի ստորագրել այն։ Այո, մենք ենք, եւ մենք միանշանակ հաջողություն ենք արձանագրելու նաեւ Սիսիան համայնքում։ Ոչ մեկը չկասկածեք, յուրաքանչյուր քաղաքացի տեղեկացված է լինելու ցանկացած գործողությանը, յուրաքանչյուր քաղաքացի ամենածայրամասում գտնվող գյուղում բնակվող յուրաքանչյուր մեր հայրենակից տեղեկացված է լինելու, թե ինչ է կատարվում մեր համայնքում։ Ես ասում եմ, բազմաթիվ այլ փաստեր կան, որոնք բնականաբար խոսելու ենք այդ մասին եւ արձանագրելու ենք։ Ուրեմն նաեւ ուզում եմ խոսել մի փաստի վերաբերյալ, ինչը բնականաբար նույնպես անընդունելի է, այսինքն դա է նաև պատճառներից մեկը, որ այսպիսի անհամաձայնություն կա, եւ խոսելու եմ դրանից բխող վտանգների մասին։ Ուրեմն ժամանակավոր պաշտոնակատար նշանակելուց հետո Սիսիանում գրեթե կադրային փոփոխություններ տեղի չեն ունենում կամ շատ քիչ են տեղի ունենում։ Կադրային փոփոխությունների արդյունքում նշանակվում են նաև մարդիկ, ովքեր որ ակտիվ սատարում են ռոբասերժական հանցավոր կլանին, ովքեր որ երկար տարիներ կեղեքել են մեր երկիրը, մեր հայրենակիցներին, եւ մինչ օրս էլ ամեն գնով փորձում են պաշտպանել իրենց թալանը։ Այդ ժամանակ այդ մարդիկ նաև դուրս էին եկել, հիշում եք, Տաթևի խաչմերուկում դուրս էին եկել, վարչապետի հրաժարականն էին պահանջում, պաստառներով, սեռական բնույթի հայհոյանքներով եւ այլ հանգամանքներով պայմանավորված գործունեություն, հա, սաբոտաժ եւ այլը եւ այլը։ Հիմա այդ մարդիկ ոչ թե իրենց տեղում են, այլ այդ մարդիկ մի քանի անգամ վարչապետի կողմից նշանակված ժամանակավոր պաշտոնակատարի կողմից ստացել են պարգևավճարներ։ Հիմա ուզում եմ հասկանալ, այդ պարգևավճարները իրենց լավ արած գործի համար են, թե կոնկրետ քաղաքական գործունեություն իրականացնելու
Այսպես գնահատական։ Ժողովուրդ ջան, սա չի կարելի։ Իրականում սա չի կարելի, որովհետև ոչ մի ձև չի տեղավորվում ընդհանուր այս գաղափարական պրոցեսի մեջ, և մենք չենք կարող միասնական լինել։ Հիմա ես չեմ հասկանում, ոնց կարելի է հանդուրժել այս ամենը և վստահել այն ողջ իրավիճակին, որը որ տեղի է ունենում մեր համայնքում։ Այո, մենք մեր յուրաքանչյուր քաղաքացուն հանդիպելու ենք։ Մենք յուրաքանչյուր քաղաքացուն բացատրելու ենք իրավիճակը։ Մենք յուրաքանչյուր քաղաքացուն բացատրելու ենք, որ մենք դեմ չենք իշխանությանը։ Յուրաքանչյուր քաղաքացու բարձրաձայն և հպարտ հայտարարելու ենք, որ մեր հաղթանակով իշխանությունը չի պարտվելու։ Մենք հայտարարելու ենք, որ մեր հաղթանակով իշխանությունը հաղթելու է։ Հիմա իրականում այս ողջ բորշի մեջ, կոպիտ ասած, վտանգված է Սիսիանում ժողովրդի իշխանության ընտրությունը։ Հակահեղափոխականները պլանավորել են կոնկրետ ընտրական գործընթաց, որի արդյունքում փորձ է արվելու խլել իշխանությունը։ Առիթից օգտվելով, թե ինչ է տեղի ունենում, ինչպիսի գաղափարական հակասություններ կա և ինչպիսի շփում ունեն մեր կողմից շեշտադրված անձնավորությունների հետ։ Նրանք փորձ են անում առնվազն 4-5 քաղաքական ուժով, հակաիշխանական քաղաքական ուժով, բայց քողարկված ժողովրդին մոլորեցնելով, թե իբրև իրենք չեն ներկայացնում հակահեղափոխականներին, և գոնե առնվազն, այսպես 2-3 մանդատ ճանկռելով, կոպիտ ասած, անմիջապես հետընտրական գործընթացում կազմեն կոալիցիա, միանան իրար և փորձ անեն իշխանությունը խլել։ Այո, Սիսիանում ժողովրդի իշխանությունը, ժողովրդի հեղափոխական իշխանությունը, լեգիտիմ իշխանությունը վտանգված է, և դրա մեղավորը մենք չենք։ Մենք որևէ համաձայնեցված կամ համաձայնություն չենք ձեռք բերել կամ չենք աշխատել կամ շփումներ չենք ունեցել հակահեղափոխականների հետ և չենք գործել նրանց հետ։ Եվ մենք այո դեմ ենք, և դա է հիմնական պատճառը, որ ունենք այն, ինչ ունենք։ Ուրեմն կա ևս մեկ խնդիր, որ փորձելու են մեր հայրենակիցներին ստերով մոլորեցնել և փորձել հետ կանգնեցնել մեզնից, մեր բռնած ճանապարից։ Մեր յուրաքանչյուր հայրենակից ինքը պետք է որոշի իրավիճակի ճշմարտությունը, գնահատի ճշմարտությունը, այնուհետև որոշում կայացնի և գործի այդ ճշմարտությամբ։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, ով ով է և ով ինչ պատմություն ունի, քաղաքական պատմություն ունի և ով որտեղից ուր է տեղափոխվել։ Ես ինքս միշտ եղել եմ, մինչև հեղափոխությունը եղել եմ ռոբասերժական կլանի դեմ պայքարող անհատ։ Մի քաղաքացի, ով երկար տարիներ կրել է բազում զրկանքներ և հալածանքներ, բայց ոչ մի վարկյան չեմ կոտրվել։ Ուզում եմ բոլորի տեղեկացնել, որ մենք ունեինք փայլուն հնարավորություն, որ լռեինք այս ամենի մասին, չբարձրաձայնեինք, լինեինք նրանցից մեկը, զբաղեցնեինք մեզ համար այսպես կոմֆորտնի որևէ դիրք և չխոսել հա այդ մասին և շարունակել այն գիծը, որոնք իրենք որդեգրել են։ Չէ, դա մերը չէ։
Ես չեմ կարող կանգնել այնտեղ, որտեղ իմը չէ եւ որի դեմ ես պայքարել եմ երկար ժամանակ։ Եվ ցավալին նա է, որ ծանր պայքարի արդյունքում ստացած հաջողությունը, հեղափոխությունը վտանգվում է մարդկանց կողմից, ովքեր կապ չունեն այս ամենի հետ, ամենևին դա էլ նշանակություն չունի, որ կապ չունեն։ Գոնե այս իրավիճակում նման դիրք ստանձնելուց հետո իրականացնեին այն գաղափարները, որը որ առաջարկում է հեղափոխական թիմը, այլ ոչ թե հակառակը։ Գոնե այդ ժամանակ մենք էլի միասին ձեր ձեռքի բռնած, միասին կաշխատեինք, միասին առաջ կշարժվեինք, կզարգացնեինք։ Միթե ձեզ համար հարց չի առաջանում։ Մենք կարող էինք իրենց հետ միասին, այսպես ձուլված, լուր, հանգիստ մեր աշխատանք իրականացնեինք։ Այո, կարող էինք, եղել են առաջարկներ, եղել են թե համայնքապետարանում աշխատանքի առաջարկներ և այլ տեղեր առաջարկներ։ Բայց մենք ոչ մի ձև չենք կարողացել համաձայնվել, որովհետև ինքներս մենք մեզ կխափեինք։ Մենք չենք կարող նայել ձեր աչքերին, մենք չենք կարող խոսել ձեզ հետ այնպես, ինչպես որ խոսել ենք ճակատներս բարձր, աչքերներս պարզ նայելով ձեր աչքերին։ Մենք չենք կարող։ Իսկ հիմա ուզում եմ անդրադառնալ մի տհաճ իրավիճակի, որը որ տեղի ունեցավ վերջերս իմ լավ ընկեր, իմ բարեկամ Մերի Տոմոյանի հետ Սիսիանում։ Ուզում եմ բոլորի տեղեկացնել, որ նրանք, ովքեր մտածում են, թե ես մարդ եմ բերել Սիսիան, որպիսի ին փոխարեն բարձրաձայնի որևէ խնդիր, ուզում եմ հիասթափեցնել, ուզում եմ նաև տեղեկացնել, որ ես երբեք ու երբեք կաշկանդված չեմ եղել ու ոչ մեկից չեմ վախեցել ճշմարտությունը բարձրաձայնել, ճշմարտության մասին խոսել ամենտեղ։ Ես խոսել եմ, խոսում եմ և խոսելու եմ։ Արդարությունն ու ճշմարտությունը ամենահզոր ուժն է։ Եվ ովքեր կփորձեն քողարկվել արդարության ու ճշմարտացիությունը հարգող ու պաշտպանող մարդկանց անվան տակ, բայց գործել բոլորովին դրան հակառակ, միևնույն է, այդ մարդիկ վաղ թե ուշ պարզ են դառնալու բոլորի համար և կնքելու են իրենց քաղաքական վերջակետը։ Եվ այդ ժամանակը մոտենում է, իրականում մոտենում է։ Այդ ժամանակը շատ մոտ ապագայում յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր գնահատականը տա իր որոշումով, հստակ որոշումով։ Իսկ իմ կողմից հարգված Մերի Տոմոյանի նկատմամբ տեղի ունեցածը ոչ թե իմ համար, այլ ես վստահ եմ յուրաքանչյուր արդարամիտ քաղաքացու, արժանապատիվ քաղաքացու համար դատապարտելի է, անընդունելի է։ Ի տեղեկացված եղեք, որ Մերի Տոմոյանին Սիսիանում մեր նահատակված հերոսների ծնողներն են դիմել այդ խնդրով, արդեն ձեզ հայտնի խնդրով։ Եվ Մերի Տոմոյանը ինքն է արձագանքել, ինքն է բարձրաձայնել այդ մասին դեռ շատ երկար ժամանակ առաջ, որում նաև չկար այս ողջ գործընթացը ինչը որ տեղի է ունենում հիմա։ Եվ հիմա փորձ է կանում քաղաքականացնել այդ թեման և քաղաքականացնելու անվան քաղաքականությունը որպես պաշտպանություն օգտագործել և պաշտպանել ձեր անգործությունը։ Ասեմ, որ ոչինչ չէր խանգարում, որ ընդամենը շատ կարճ ժամանակում այդ խնդիրը լուծվեր։ Ոչինչ չի խանգարել, պարզապես պետք էր ունենալ քաղաքական կամք,
եւ վճռականություն եւ կազմակերպել ակտիվ այդ ողջ գործընթացը օրենքի շրջանակներում եւ ծրագրավորված բազմաթիվ հարցեր կան, որոնց մասին կարելի է խոսել։ Որոնց մասին կարելի է խոսել եւ խոսելու ենք։ Դեռ ժամանակ ունենք։ Դեռ շատ ենք խոսելու։ Խոսելու ենք իրար հետ համաձայնեցված գործողությունների մասին։ Ես նաեւ ուզում եմ խնդրել իմ ընկերներին այն մասին, ինչի մասին խոսում եմ, հնարավորինս շատ փոխանցել մեր հայրենակիցներին, հնարավորինս շատ տեղեկացված լինեն մեր հայրենակիցները, որպեսզի ունենան ճիշտ որոշում։ Ես նաև ուզում եմ դիմել իմ հեղափոխական ընկերներին, ովքեր տեղյակ եւ անտեղյակ են այս ողջ գործընթացից, որոնց տեղեկացրել ենք այս ամբողջը։ Մենք չենք պատրաստվում լռել, մենք չենք պատրաստվում հանդուրժել այն ամենը, ինչը որ տեղի է ունեցել մեզ մոտ Սիսիանում, եւ վստահեցնում եմ այն հնարավորությունը, որը որ սկուտեղի վրա մատուցել եք ոմանց, ունի լեգիտիմության բացակայություն։ Մեր ժողովրդի խոսակցությունների գնահատականը ձևավորում է նրանց լեգիտիմության բացակայությունը։ Եվ ես վստահեցնում եմ, որ ընտրությունների արդյունքը որևէ կերպ անակնկալ չհամարեք, թե ինչու այդպես եղավ։ Քանի որ ունենք հնարավորություն ընտրությունների արդյունքում իրավիճակը փրկելու։ Եվ դա պետք է տեղեկացված լինի, իրազեկված լինի նաև մեր Սիսիանցին, մեր յուրաքանչյուր քաղաքացին։ Ոչ մի վարկյան չենք լռելու, չենք հանդուրժելու, պայքարելու ենք, մեր տեսակը պայքարող է, հանդուրժող չէ, բարձրաձայնելու ենք, մենք ձեզանից ընդհանրապես կաշկանդված չենք, մեր ասելիքը, ողջ ճշմարտությունը ասելու ենք մեր ժողովրդին։ Այո, Սամվել Կարամյանը գրել է Մերի Տոմոյանին, հրավիրել եմ անձամբ ես, թե ում դուրը չի եկել, թող դիմեն ինձ։ Եվ այսպես մարդիկ, ովքեր որ շահարկում են, թե իբրև ես Մերի Տոմոյանին հրավիրել եմ ին փոխարեն խոսելու, եւ ես չեմ կարողանում խոսեմ, դեռ շատ եմ խոսելու, շատ-շատ եմ խոսելու, դուք պատրաստ եղեք լսելու, ոչ մեկի չեմ վիրավորելու, դա իմ մակարդակը չէ, ոչ մեկիդ վատ խոսք չեմ ասելու, պարզապես մեր ժողովրդին ներկայացնելու եմ փաստերը։ Ներկայացնելու եմ փաստերը այն ամենը, ինչը որ կա։ Հիմա կարող եք չճշտել Գորայք համայնքի թեկնածուները ովքեր են եղել։ Գորայք համայնքի թեկնածուներից մեկը ինչ գործառույթ է իրականացրել, պարտվողը, հաղթողը ինչ գործառույթ է իրականացրել։ Այդ մասին ողջ հանրությունը գիտի։ Եվ այո, պետք է հաղթի արդարությունը, պետք է հաղթի արդարությունը, և մի փորձեք մարդկանց մոլորեցնել, թե մենք կապ չունենք իշխանության հետ։ Այդ որ մենք կապ ունեինք իշխանության հետ, այդ ժամանակ դուք իշխանությանը դեմ էիք ու ձեռ էիք առնում, քամահրանքով ու հեգնանքով էիք խոսում։ Պարզապես բախտ վիճակվեց, սկուտեղի վրա ստացակ ուրիշի վաստակը,
Եվ դրա գնահատականը կտա ժողովրդի իր ընտրությամբ։ Հնեց, որ ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին, դուխները տեղը պահեք, մի կաշկանդվեք, ամեն ուր բարձրաձայնեք այս ողջ ճշմարտության մասին, տեղեկացրեք այն ամենը, ինչը որ խոսում ենք և խոսելու ենք, քանի որ շատ ավելի աղմկահարույց փաստեր կան, որոնց մասին խոսելու ենք. Սա Գորայք համայնքի հետ կապված փաստը, ես կասեի ամենաթույլ փաստարկն է, ինչը որ տեղի ունեցել։ Այսքանն էի ուզում ասել այսօր, չգիտեմ բան եմ բաց թողել թե չէ, ներողություն, բանը, իրանք բանը, այդ ինչա, ռոբա սերժական իշխանության տարիներին հով ապահոված, մարդիկ քաղ բանտարկյալ ու պայքարող այդ նույն ռեժիմի դեմ, այսօր դարձել են բան, ինչա, իշխանությանը դեմ, իրանք էլ դարձել են բան, հեղափոխական, դե մալադեց, ու փորձում են մարդկանց էլ մեղադրել։ Հա, այդ ժամանակ դուք բարգավաճներում և հանրապետականներում, հով լրված, հանգիստ, հլը խոսելու եմ այն մասին ինչեր ունեք, խոսելու եմ այն մասին, թե ինչեր է քարել, ամեն ինչի մասին էլ խոսելու եմ, ես չեմ վախենում, ոչ էլ կաշկանդված եմ իմ խոսելու, ամեն ինչի մասին, մեր ժողովուրդը պետք է իմանա։ Երևի վեր ժողովուրդ, բայց կուզեի մի երկու խոսք ասել մեր Սևակ Մուսացյանի մասին, նաև որ գիտեմ, որ փորձ են անելու Սևակ Մուսացյանին մրոտել, ցեղ նետել իր ուղությամբ, որպես մեր թիմի ցուցակը գլխավորող ներկայացուցիչ։ Ուրեմն Սիսիանում գրեթե շատերը ճանաչում են Սևակ Մուսացյանը։ Սևակ Մուսացյանը կրթված, խելացի, հայրենիքին նվիրված, հայրենասեր, քաղաքացի է, ով դեռ 2011-12-13 թվականներին, ես դեռ այն ժամանակ Հայազգային կոնգրեսի ցույցերին և այսպես համաժողովրդական շարժմանը ակտիվ մասնակիցն եմ եղել, այդ ժամանակ ինքը ուներ մասնակցություն, նա այն քաղաքացիներից էր, ով դուրս ելած իշխանություններին մեզ հետ հավասար բուկլետ է բաժանել փողոցում ամենուր, նա այն քաղաքացին է, ով ընդդիմության, դեռ այն ժամանակ ընդդիմության հավաքների մասնակցելու և ընդդիմությանը աջակցելու համար աշխատանք կորցրել է, այնուհետև եղել է մի իրավիճակ, որ պարտադրված, ինչպես ձեզ արդեն հայտնի է, գրեթե շատ, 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 ես կասեի, գրեթե բոլոր ուսուցիչներն էլ ունեցել են հանրապետական կուսակցության տոմսեր, այսպես բաներ էլի, պարտադրված պետք է ունենային, նույն էլ Սևակին և շատ բարեկիրթ մեր հայրենակիցների պարտադրված տրամադրել են այսպես կուսակցական տոմսեր, նաև այդ ժամանակ ինքը ուզել է գյուղապետի թեկնածու լինի, պարտադրված էլի այդ պրոցեսն է տեղի ունեցել, որպեսզի կարողանա մասնակցի, ուրեմն հեղափոխության ժամանակ ես հիշում եմ Սևակ Մուսացյանը իր
Այդ տոմսը ճղել է եւ ունի ուղիղ եթեր այդ վերաբերյալ։ Եվ Սևակ Մուսացյանին շատերն են ճանաչում, շատ լավ գիտեն իր նվիրվածությունը իր հայրենիքին եւ շատ լավ գիտեն թե ինչ է արել իր ծննդավայրի, իր հայրենակիցների համար։ Ես շատ-շատ կարող եմ խոսել իր մասին։ Ես գովերգ չեմ անում։ Ես ասում եմ այն, ինչ կա իրականում։ Փորձելու են մրոտել, թե իբրև նա եղել է հանրապետական կուսակցության անդամ։ Այդ նույն տրամաբանությամբ ձեզանից շատերն եք պարտադրված եղել, շատերդ եք եղել պարտադրված հանրապետական կուսակցության անդամատոմս ունեցողներ, ոչ թե հանրապետականներ։ Եվ ձեզանից շատ-շատերը հեղափոխության ժամանակ եղել են փողոցում եւ պայքարել են ռեժիմի դեմ։ Այնպես որ թող չփորձեն այդ հանգամանքով պայմանավորված սևացնել Սևակ Մուսացյանին, սևացնել ինձ, թե իբրև դուրս եմ եկել իմ քաղաքական թիմի դեմ, սևացնել մեր ընկերներին, թե իբրև դուրս ենք եկել մեր քաղաքական թիմի դեմ։ Ոչ, մենք դուրս չենք եկել մեր քաղաքական թիմի դեմ, մենք մեր քաղաքական թիմին բազմիցս տեղեկացրել ենք, բարձրաձայնել ենք Սիսիանում տիրող իրավիճակի մասին, եւ այս ողջ գործընթացի արդյունքում մեզ հաջողվել է մրցակցային դաշտում պահել մարդկանց, որպիսի կարողանանք քաղաքական պայքար տանել այդ մարդկանց հետ եւ ցույց տալ ով է եւ ով ինչպիսի հարգանք եւ սեր է վայելում ժողովրդի կողմից եւ ով չի վայելում։ Եթե մենք այդ ամենին չհասնեինք, մենք չենք ունենալու այն հնարավորությունը, որպիսի մրցակցություն տեղի ունենար օբյեկտիվ ճշմարտությունը ներկայացնողների եւ մեր քաղաքական թիմում քաղաքական թիմի անունը իրենց համար որպես վահան օգտագործող անհատների միջև։ Դրա համար շատ լավ հնարավորություն է ընձեռվել, որպիսի բոլորը հասկանան ինչ է տեղի ունենում եւ ակտիվ մասնակցություն ունենան այս ողջ գործընթացում։ Այնպես որ ովքեր կասեն, որ Արսենն ու Սևակը իշխանություն չեն ներկայացնում եւ մեր թիմակիցները իշխանություն չեն ներկայացնում, ուղիղ կարող եք ասել, որ իրենք իշխանությունը ներկայացնում են եւ աջակցում են վարչապետ Նիկոլ Փաշինյանին, միշտ կանգնած են եղել նրա եւ նրա թիմի կողքին, պարզապես դուք ձեր արարքներով հասել եք նրան, որ այդ մարդիկ ունեն խոր անհամաձայնություն ձեզ հետ եւ չեն կարող կանգնել ձեր կողքին, եւ ստիպված պայքարելու են նաեւ ձեր դեմ։ Եվ ինչպես շատ գիտեք շատերդ, որ ինչպես եղել են մարդիկ, ովքեր որ եղել են իշխանության ներսում, իսկ այսօր հրապարակներում լաու են խաղում, դեռ այդպիսի մարդիկ շատ կան, ոչ միայն Սիսիանում, այլ կան նաեւ բանը Տավուշի մարսից սկսած մինչև մեր Սյունիքի մարսի վերջին համայնքը, կան այդպիսիք, եւ այդպիսիքին պետք է յուրաքանչյուրս բացահայտենք, բարձրաձայնենք, խոսենք այդ մասին եւ հնարավորություն չտանք, որպեսզի այդ մարդիկ շարունակեն իրենց գործունեությունը այս կարգավիճակում։ Այսքանը ժողովուրդ, հիմնական այսօրվա ասելիքս ասեցի, առաջիկայում լինելու է շատ ավելի ինտրիգային եւ հետաքրքիր։ Խոստանում եմ, որ պարբերաբար եմ լինելու ուղիղ եթերում։ Շատ հետաքրքիր է ձեզ համար լինելու այդ ուղիղ եթերները։ Պարզապես վերջում նորից խնդրում եմ եւ հիշեցնում, ուղիղ եթերը կիսվեք խմբերում, կիսվեք նաեւ ձեր էջերում, եթե կաշկանդվածություն ունեք ձեր էջում կիսվելու, այսինքն ձեր կիսվելու արդյունքում ձեզ հետ խոսակցություն կունենան, թե խի եք կիսվել, անգամ կլինի աշխատանքից ազատվելու ռիսկ եւ այլը եւ այլը, առաջարկում եմ, որպեսզի այս ուղիղ եթերը առնվազն 20 հոգու Սիսիան համայնքում բնակվող մեր հայրենակիցներին ուղարկեք, ում որ դու առաջարկում եմ առնվազն 20 հոգու ուղարկեք
Messenger-ով, ում դուք վստահում եք եւ ով ձեզ համար խնդիր չի առաջացնի։ Որպեսզի բոլորի համար հասանելի լինի, բոլորը տեսնեն մեր ուղիղ եթերը։ Այսքանը սիրելի ընկերներ, լավ եղեք, հարգում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, մեզ բոլորից հաղթանակ եմ մաղթում, արդարությունը պետք է հաղթի և մեր հաղթանակը անսասան է, մեր կամքը ամուր է քարիցել, մեր ոգին պարտվել չգիտի, դուխով եղեք, ստեսություն։